Հակատուր, բարի լույս սարգելի հեռուստատի տողներ, ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում, առաջին ծրագիրը սկսած է, ես ձերս միայն ասքան կարող եմ ասել, բարի լույս, բարի առավոտ սիրելի հեռուստատի տողներ, ATV ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսված է, մենք այսպես շնչակտուր հասել ենք աշխատանքի, բայց կարևորը կարծում եմ հասել ենք, բոլորը ստեղում ենք և սկսում ենք մեր ուրախ և վառ բարձր տրամադրությամբ առաջին ծրագիրը. Բարի լույս, սիրելի հեռուստատի տող, Փառք Աստծո, որ հասել ենք, որովհետև 5 էր պակաս, ես կարողա չհասնեի, որովհետև ահավոր նյարդային օր սկսվեց ինձ համար, բայց դա կարևոր չի, կարևորը ժպտում ենք և ամեն ինչ հիանալի է լինում, այնպես, որ յուրաքանչյուր բացական բան, կարեք դու շունչ քաշի, անջան մենք խոսենք։ Ես մի քիչ շնչեմ, որտև քո մոտ 5 պակաս են, ինձ մոտ 2 պակաս, այսօր, բայց կարևոր իսկապես որ։ Այստեղ ենք հարգելի հեռուստատի տողներ և 2 ժամ շարունակ դինելու ենք միասին մեր դրականից կերը փոխանցելով ձեզ։ Այո, սիրելի հեռուստատի տողներ, եւ կարծում եմ շատերի սորը սկսվում է հենց մեկ բաժակ սուրճով, չէ՞ աղջիկներ, ձեր նույնպես։ Իհարկե, պարտադիր։ Բայց ես շատ տեղեկություններ գիտեմ, որ ինչպես գիտեք, սուրճը ունի եւ օգտակար հատկություններ, եւ ոչ օգտակար։ Վնասակարի մասին պետք չէ խոսել, որովհետեւ ես համոզված եմ, որ դրանք լեգենդներ են, ուղղակի։ Լեգենդներ, չէ, ես կարծում եմ, որ վնասակար հատկություններ կա ու շատ մարդկանց վրա դա ազդեցություն ունի, առաջին հերթին դա հենց արյան բարձր ճնշում է։ Այդպես չի։ Ես գիտեք ինչպես եմ մտածում։ Ես մտածում եմ, որ ինչպես որ տրամադրված ես լինում, այդպես էլ, հա, ես տեսեք երեք աղի մասին խոսեցինք, ես ասացի, որ աղակեր եմ, բայց դա ինձ վրա չի ազդում իմ առողջության վրա։ Ես որովհետև ասում են օրգանիզմը, եթե ունի այդ պահանջը, ուրեմն պետք է օգտել։ Հասկանա։ Քանի բաժակ սուրճ եք խմում օրվա մեջ։ Ես շատ չէ, 2-ից 3։ Ես է 2-ից 3, բայց գիտնականները պարզել են, որ խմում քանի բաժակ։ Շատ, սարսափելի մեծ քանակ։ 4-ից ավել քանակությամբ օգտագործելու դեպքում, ասում են այդ դեպքում վնասակար հատկությունները ի հայտ են գալիս, բայց ինչպես դու ես ասում, եւի տրամադրվելուց է։ Ես կարծում եմ դուք կտեսնեք մի որոշ ժամանակ անց, եթե դա ճիշտ է, հա, եթե, հա, եթե ազդեցություն ունենա, ապա ես պիտի եթերում ինչ որ մի բան լինեմ, չէ, չէ։ Եթե դու իսկապես օրգանիզմը տունի դրա պահանջը, ապա ես օրեկան կարող եմ 9-10 բաժակ սուրճ խմեմ։ Այդքան շատ։ Շատ, հա, հա, շատ շատ եմ։ Բայց աղջիկներ, իրականում ես ինձ վրա հենց զգացել եմ, որ առավոտը երբ նախաճաշում եմ, օրվա ընթացքում ամենակարևորը, եթե նախաճաշը ես ընդունած եմ լինում, ինձ շատ լավ եմ զգում։ Ուզում եմ ասեմ, նախաճաշը շատ կարևոր բան է։ Հա՞։ Լավ։ Էրեք լավ եք զգացել ձեզ, ուզում եի հետ իմ հանդիպումը։ Էրեք պաուտեստի դեպ, հարգելի հեռուստատի տողները մեր շատ սիրելի եւս արձագանքել են։ Ես տեղադրել էի մեր սոցիալական կայքերում առաջին ծրագրի դեպ։ Հենց հիմա եթե հարգելի հեռուստատի տողներ դուք դեռ չեք հետևում մեր էջերին, առաջին ծրագիր հայատար հավաքում եք, մի հատ լայք ընդամենը, չէ՞։ Ընդամենը։ Ընդամենը, մի հատ լայքում եք եւ տեղեկացված եք լինում այն ամենին, ինչ որ կատարվում է մեր տաղավարում։ Երեք տեղադրել է Ագնեսի պատրաստած նախաճաշը, հեռուստատի տողները շատ գոհ էին եւ ասում են, որ անպայման պատրաստելու են։ Հրաշալի է, ես էլ գիտեք ինչ եմ արել, նախ մի բան ասեմ, հետո նոր անցնենք, հա, ինչ եմ անելու այսօր։ Ես հասկացա, որ հաղորդավարի կյանքը նույնպես ինչ որ տեղ կարելի է համեմատել դերասանի կյանքի հետ, հենց նոր դա մտկովս անցավ, որովհետև մենք շնչակտուր մտանք եւ այլն եւ այլն, եւ դու որպես պրոֆեսիոնալ դերասանուհի այնպես ոչ մեկը չտեսա, որ դու մի վարկյանի ընթացքում նստեցիր այստեղ, բայց դու եւ նաեւ ինչ օրը, եթե անգամ վատ ես սկսում, գալիս ես նստում ես տեսախցիկի առջև եւ պարտավոր չես, մարդիկ պարտավոր չեն իմանալու, որ որը վատ է սկսվել, դու պետք է լավ տրամադրություն հաղորդես, ուստի ինչ որ չափով կարելի ասել մի փոքրիկ։ Ես դերասանական տաղանդ, դերասաններից սովորում եմ, էլի դերասանական տաղանդ։ Ամեն դեպքում ոչ ոք չտեսա, թե 2-3 հոգի առաջ մեր տաղավարում շնչակտուրները մեր քննադատ ասեն, աղջիկ ջան, մի քիչ շուտ տանից դուրս գա, այդ շնչակտուր չգնային, բայց չէ, իրականում հարգելի հեռուստատի տողներ, ես միշտ մոտավորապես 30-40 րոպե շուտ եմ լինում աշխատանքի, բայց հիմա պայմաններն այնպեսին են, որ պետք է փոքր աղջիկ ասել տանեի մանկապարտեզ, իսկ նա դեռ քանի դեռ շատ փոքր է, մի քանի անգամ է գնացել դեռ մի քանի ժամով, այսօր հետ էր վարժվել շատ հատ կիրակից հետո եւ չէր թողնում, որպեսզի ես դուրս գամ այնտեղից։ Բացի հաղորդավար լինելուց, նաեւ դու մայրիկ ես անի, որը որ իսկապես շատ պատասխանատու կա, չէ՞ Ագնես, կարծում եմ բոլորին։ Ես էլ մանկապարտեզ եմ տարել, նոր եմ եկել, ես էլ մի քիչ ուշացած եկա, պատճառը խցանումներն են, դա նորմալ է, կարծում եմ մեր օրերում, որովհետեւ ամբողջ քաղաքը եւ ժամը հիմա կապ չունի, դե ցանկացած ժամի այդ խցանումները կամ որտեղ մեքենաները շատացել են։ Լավ, խցան
հիանումներից մի կողմ անցում կատարել։ Ես անգամ եմ տեղեկատվություն ասել, հարգելի հեռուստադի տողներ, Եվրատեսիլի մասին, քանի որ շուտով արդեն Եվրատեսիլի երկի մրցույթն է լինելու։ Այսպիսով հայտարարել է Եվրատեսիլի պաշտոնական կայքը, որ երկիչներն են լինելու մրցույթի եզրափակիչ համերգի հատուկ հյուրերը։ Ինչ եք կարծում, ովքեր կլինեն։ Իհարկե մեր աղջիկը կլինի, քննարկվում։ Մեր աղջիկը մասնակիցն է, հյուր որպես ելույթ են ունենալու նախորդ տարիներին երգած արտիստներ, ովքեր ելույթ են ունենալու, փաստորեն համերգը կպացի նախորդ տարվա հաղթողը, բնականաբար Ուկրաինան, որը հրաժարվեց հաղթանակից, հասկանալի պատճառներով, Կալուշ օրքեստրա, այսպես է կոչվում, եւ նաեւ տարբեր տարիներին Ուկրաինան ներկայացրած Ջամալան Թինա Կարոլը, Վերկա Սիրդյուչկա։ Եթե Ուկրաինայի ներկայացուցիչներ որպես հյուր կներկայանան, եւ հիշեցնենք, որ մրցույթի կիսաեզրափակիչ փուլերը տեղի են ունենալու մայիսի 9-ին եւ 11-ին, եզրափակիչը 13-ին։ Հայաստանի ներկայացուցիչը Բրյունետո Future Lover երգը կներկայացնի երկրորդ Իսա եզրափակչին, երկրորդ համարի ներքո։ Քո կարծիքը չենք լսել այս տարվա մեր մասնակցի եւ երգի վերաբերյալ։ Ես երգը լսել եմ դեռ մի քանի ամիս առաջ, անցյալ տարի, ավելի ճիշտ, անցյալ տարի էր դերքը։ Անցյալ տարի։ Հա, մի ռոպե, մենք մարտակապում ենք սպասում։ Չէ, դժվար անցած տարի, որ մեկ ամիս առաջ է երգը հրապարակվել։ Future love, my future love, Brunette-ի երգի մասը։ Ահա, նկատի ունեմ Brunette-ին բացահայտել եմ ինքս։ Այո, դա ճիշտ է, անցած տարի էր, շեշտը բացահայտումը։ Բացահայտումը անցյալ տարի էր։ Իհարկե շատ հիացած էի եւ առհասարակ նրա բեմական կեցվածքը ինձ հիացնում է եւ շատ ուրախանում եմ, որ միջազգային հանրությունը հային ճանաչում է նաեւ այդ տեսակով, թեպետ մենք երբեք խնդիր չենք ունեցել, ով մասնակցել է այս տարի ներկայացել ենք։ Այո, մեր բոլոր մասնակիցներն էլ շատ լավն են եղել այս տարվա մեր մասնակիցները։ Եվ բացառություն չէր։ Այո, բացառություն չէր եւ շատ հաջողություններ մաղթենք։ Այո, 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 իհարկե անկասկած շատ հաջողություն։ Ներ։ Մենք համոզված ենք, որ հրաշալի ելույթ ենք ունենալու։ Հարգելի հեռուստադիտողներ, քիչ է մնացել մայիսի 11-ին, 12-ին, 13-ին երկրորդ կիսաեզրափակում ենք ներկանալ, ինչպես արդեն նշեցի։ Մինչ այդ առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ, շունչներս ավելի կարգավորենք, որից հետո կվերադառնանք, շարունակենք առաջին ծրագիրը։ Շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ագնեսային այսպես ճանապարհեցինք խոհանոց, դեռ չգիտենք ինչ համեղություն են այսօր պատրաստելու, իհարկե ընթացքում կիմանանք, իսկ այս պահին ճիշտ ժամանակն է ներկայացնելու մեր գործընկերոջը Վիվալդի Հոլանի։ Այո, մեր հաղորդման գործընկերն է Վիվալդի Հոլը, Երևանի առաջին հոլը, որը բացվել է 2012 թվականի վերջին։ Դրական էներգետիկայով լուսավոր եւ ընդարձակ սրահ, պրոֆեսիոնալ բեմ եւ ակուստիկա, շքեղ սոցիալային էֆեկտներ, բարձրակարգ սպասարկում, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց, տաղանդավոր երաժիշտներից բաղկացած բացառիկ բենդ։ Այս տասնամյակի ընթացքում Վիվալդի Հոլում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել։ Նշվել են հարյուրավոր ծնունդներ, գնունքներ, կորպորատիվներ եւ այլ ուրախ առիթներ։ Սրահի բակում կա ընդարձակ ավտոկայանտեղի, ինչպես նաեւ դրսում զաքսի եւ տորթի կտրման արարողության հնարավորություն։ Վիվալդի Հոլում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական եւ յուրովի մոտեցում։ Այստեղից բոլորը հեռանում են բարձր տրամադրությամբ նորից վերադառնալու ակնկալիքով։ Վիվալդի Հոլ՝ երազանքից իրականություն։ Հասցե ազատության 24 կոտորակ 44 հեռախոսահամար 091 902 777 091 904 777 Անի, ասում եմ, կան վայրեր, որը իրականում ատմոսֆերան շատ դրական էմոցիաներ է տալիս եւ այսպես նայելով, չնայած ես եղել եմ բազմիցս այնտեղ հյուրի կարգավիճակում ու այդ ատմոսֆերան է դրական էմոցիաներ։ Այսքան է շատ կարեւոր, շա այդ էներգետիկան պատահական չէ, որ նշում ենք, որովհետեւ ինձ համար էլ շատ կարեւոր է էներգետիկան, նաեւ ակուստիկան շատ կարեւոր է, որովհետեւ շատ հոլեր, ռեստորաններ են կառուցվում առանց հաշվի առնելու ակուստիկան, ինչը մեծ դեր է խաղում ես հյուրերի համար, երաժիշտների համար, այստեղ կարծես թե ամեն ինչ իդեալական լինի եւ ասեմ, որ շատ հեռուստադիտողներ հարցնում են այդ վերևից իջնելու հնարավորություն ունի հարսը, բեմի տակից բարձրանալու եւ այլն։ Ամեն հնարավորությունը հարցում են, դա հավելյալ վճար է։ Ոչ, հարգելի հեռուստադիտողներ, դա հավելյալ վճար չէ։ Դուք կարող եք օգտվել բեմի բոլոր հնարավորություններից, եթե ձեր միջոցառումը որոշեք անցկացնել հենց Վիվալդի Հոլդում։ Հիմա ճիշտ ժամանակն է արդեն խոհանոց միանալու եւ տեսնելու, թե Ագնեսան ինչ է պատրաստելու բոլորիս համար։
Agnes? Այդ վերևից իջնելու հնարավորությունը դուրս է կանի։ Ես իջել եմ, գիտես։ Իսկ կարող եմ ես ինչ-որ բան պատրաստել ու վերևից տենց գեղեցիկ իջնել մատուցել։ Ամեն ինչ։ Բա երբ կազմակերպենք։ Հələ այսօր պատրաստի տեսնենք ինչ ես պատրաստում։ Շատ լավ, ուրեմն կիսատ մնաց այնտեղ աղջիկներ, երեք երբ որ Instagram-յան հարթակով ուղիղ եթեր էի անում, հերոստատիտողին իմ հետևորդներին հարցրեցի եւ դե ներկայացրեցի ինչ եմ անում, շատերը հետևել էին, հիմա արդեն կարծում եմ նրանք բոլորը կհետևեն։ Եվ ասացի, որ որոշել եմ, որ նախաճաշային բաներ պատրաստեմ եւ բոլորը ողջունեցին այդ գաղափարը եւ մի շատ հետաքրքիր միտք տվեցին ինձ, ասացին, ենթադրենք մեկ շաբաթը հիմնականում փորձեք նույն բաներով, հա, ինգրեդիենտներով, ասենք թե երեք հայտարարեցինք ձվի շաբաթ, մյուս շաբաթը կարելի է ուրիշ բանով փորձել, եւ ես անսալով այդ խորհրդին որոշեցի, որ այսօր շատ հետաքրքիր բան ենք պատրաստելու, հացով, այստեղ կիսա վիճինա, կիսա երշիկ ունենք, դրանով, ձվով եւ որ ամենակարևորն է, կունջուտով։ Այնպես որ այսօր առանձնապես երկար process չի սրա պատրաստումը, մենք կարող ենք զրուցել, որովհետև շատ արագ է պատրաստվում, բայց ամենակարևորը, որ պատրաստվում է ջերոցում։ Շատ էսթետիկ եւ գեղեցիկ տեսք է ունենալու, եթե ունեք տանը, կարևոր չի, հա, վիճինա լինի, երշիկ էլ կարելի է, յուրաքանչյուր տեսակի երշիկ օգտագործել, վերցրեք երշիկ, ձու, աղ, կունջուտ եւ հաց, ու մենք արդեն կարող ենք անցնել մեր նախապատրաստական աշխատանքներին։ Այդ ամենը փայլաթիթեղով, տեսեք, սովորել եմ, փայլաթիթեղ։ Պատրաստված ես եկել է։ Ավելի։ Այո, այո, հայեցի գրել եմ, այդ մամաս էլ միշտ ճայնանում է, որ մի բան սխալ եմ ասում, երեք հաղորդումը նայում էր ու պրեմիերայի հետ կապված ինձ նկատողություն ասեց, ասեց, քանի անգամ եմ ասել, ես էլ ասացի, մամա ջան, դու վերջի վերջո լեզվի տեսչությունի չես, ես էլ հայերենի մասնագետ չեմ, ուստի թույլ տուր խոսեմ այնպես, ինչպես որ կարողանում եմ, բայց այսօր փայլաթիթեղով մենք… Իսկ հասցրել ես նաև կալկան հայերեն տարբերակ իմանալ, այս անգամ օգտագործելից։ Կալկան այսօր պետք չի գալու, Անի ջան։ Ես հիմա ասեմ յուղաթուղթ, ֆիքսի։ Շատ է կարծում եմ ֆիքսել։ Շնորհակալություն։ Մյուս անգամը համար մի անգամից։ 10-ով 0 արեց Անին ինձ այսօր։ Չէ, չէ, չէ։ Ամենևին այդ միտումը չկար։ Ուղղակի ես էլ, երբ որ խոհանոցում էի, ես էլ հաճախ օգտագործում էի ֆոլգա, կալկա, բայց հետո հասկացա, որ նաև հայերեն տարբերակները կարելի ասել։ Իսկ բանը փայլաթիթեղ և իսկ ստվարաթուղթը ո՞րն էր։ Ստվարաթուղթը այդ արդեն խոհանոցային թղթի մասին չի խոսքը։ Թուղթը, բայց խոհանոցային։ Դե ինչ, սկսենք թերևս, սկսենք, հա, ես սկսեմ, դուք կարող եք շարունակել ինձ հետ շփվել կամ կարող եք գալ ինձ օգնել, օրինակ այստեղ հացը պիտի, չէ, լավ, դուք նստեք այսօր։ Կարող ենք օգնել, սիրով։ Եթե ուզում եք, եթե չեք զլանում, կարող եք ամենալ այստեղ։ Սիրով։ Համեցանք։ Ահա։ Առանձնապես բարդ բան չէ, բայց շատ հաճելի է, երբ որ բոլորով նույն տաղավարում ենք լինում։ Այդպես չէ, աղջիկներ, եւ կարևորը, որ սիրով ենք աշխատում, դա շատ լավ է։ Անի, քեզ ամենապատասխանատու։ Միացնեմ։ Այո։ Միացրեցինք։ Մեջտեղից հաճա։ Չէ, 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 մեջտեղից։ Սա մեզ անհրաժեշտ է լինելու։ Միանշանակ։ Եկավ։ Հացը կտրում ենք վերևի մահատվածը հանում։ Բայց դու Դիանային շատ մի վստահի, Ագնես ջան, ես ասեմ, տարապանքս բորց ունի, հա։ Դե որ մանրամասն ասա, ինչ պետք է արվի։ Ինչ ենք անում, ուրեմն հացը այսպես պետք է բացենք ու առանց կողքերը վնասելու, առանց վնասելու։ Նայ, արդեն լավ չի, արդեն լավ չի։ Ես ասի զգուշացնեմ, ես դից զգուշացնելներ։ Չէ, խնդրում եմ չվնասես կողքերը, որպեսզի մենք կարողանանք մեր այդ ձվային բաղադրությունը տեղադրել այստեղ։ Մենք պետք է հիմա սպիտակուցը եւ դեղնուցը բաժանենք իրերից։ Այդ պատասխանատու գործը ով կստանձնի։ Ոնց որ աշխատանք։ Կեսուր է, կլա աշխատանք, մալուս զգալ։ Ես կանեմ դա։ Ահա, ահա։ Մենք շատ ինչն է շատ լավ, որ այսօր գազօջախը գրեթե չի օգտագործվելու, ընդամենը կունջուտն ենք կարմրացնելու գազը։ Այդպես պետքա սա չփոկվի մյուս հատվածից։ Դա պետք է չփոկվի եւ մի րոպե, գիտի վերջացրել, ամենակարևորը։ Լվացվել է Իրդիաննա։ Այո։ Իսկ դու ես էլ։ Հաստատ։ Հա, հաստատ, հաստատ։ Ամենակարևորը, որ այս հացիկային հատվածը մենք կարող ենք դա անել գդալի օգնությամբ։ Անում ենք, հա, խմորային։ Այո, այո։ Հասկացա՞ր Դիաննա։ Հասկացան։ Լավ, հասկացա՞ր Դիաննա։ Լավ, մենք կարող ենք իրեն։ Հանկարծ դեղնուց չգցես մի։ Յոխ, յոխ, յոխ։
Հարցնես դու մի մոռացի։ Էլֆեքսայլա ինձ թվում է շատ համեղ ստացվելու։ Ես չեմ էլ կասկածում։ Ընդհանրապես ես դու շատ եմ սիրում, հատկապես նախաճաշին, կան մարդիկ, ովքեր այնքան էլ սիրահար չեն, բայց ամենակշտացնող եւ ամենաօգտակար նախաճաշերն են, ծվով պատրաստվող։ Այո, ես համամիտ եմ։ Իսկ մի բան հարցնեմ, սա այնպես պիտի հանենք, որ հանկարծ իրեն չգնաս։ Նուրբ, նուրբ։ Այո։ Ինքը լավ էլ աշխատատար է։ Այո, հանանակ է դա։ Բաղուց այսպես չէր աշխատելության։ Հեշտե, հեշտ։ Մի այսպիսի բան հարցնեմ, կարծում եմ բոլորիս մոտ էլ այդ պատմությունը այդպես է, երբ որ առավոտյան մենք նախաճաշ չենք անում, բայց երբ որ գնում ենք ինչ-որ մի տեղ հանգստանալու, Պաշները փորձած, մի տեսակ ծպնեց։ Ոչինչ, ոչինչ, ոչ, մենք սովոր ենք, մենք սովոր։ Պարտադիր առավոտյան արթնանում ես, չէ՞։ Ուհ։ Եվ աչքերդ բացում ես։ Զարթուցիչդ բնական աշխատում է, եւ աչքերդ բացում ես ու շտապում ես նախաճաշելու, չէ՞։ Այո, ես շատ եմ սիրում հատկապես այդ տարբեր հյուրանոցներում մնալու նախաճաշերը, չէ՞։ Մի անգամից ասում եմ, հավեսա, չէ՞։ Դե գիտեք ինչ կա, աղջիկներ, ով է որ հյուրանոց գնա եւ անընդհատ տարբեր տեսականի։ Դիտե մենք էսա, ես ու Ագնեսը գնում ենք հանգստի, Դիանա ջան, դու այստեղ ամեն ինչ աչքի տակով անցկացրա։ Ես ասում, ես շուտով գնում եմ։ Ես ես այն շուտ կհասնեմ տեղը։ Ուր։ Ինչու ասեմ, ինչու օր ասեմ, որ դուք իմանաք։ Ահա, ահա, գիտի դիվերսիոն հարցակում ենք կազմակերպելու, չէ՞։ Մենք աղ, սև, պղպեղ, կարմիր պղպեղ։ Այո, դրանք աղ եւ սեղ պղպեղ։ Սեղ պղպեղը եկավ։ Այս հացի միջուկն էլ կպահենք եւ ինչ կանենք։ Մենք տիտիկներ ունենք, տիտիկներին կգերակրենք։ Այո, այո, դուրս եկավ այդ գաղափարը։ Դուք մի օր հայտնվել էր հենց այստեղ տաղավարում, այո։ Ընթացքում շփվում էինք, գերակրում էին նաեւ հացիկներով։ Ինչ է պետք անել, այստեղ պետք է այդ փայլատի թեղը։ Չէ, փայլատի թեղի մեջ առանձին ենք անելու այս պատմությունը։ Ինչ հետաքրքիր է։ Այո, բա որ ասում եմ, Նորություններ եմ մտածել հատկապես։ Այո, ինչ է անհրաժեշտ։ Ես թերևս պատառաքաղը պետք է այստեղից վերցնեմ։ Ասա վերցրու էլ ինչ ես մեծ գնով, պատառաքաղը պետք է վերցնեմ։ Մենք հիմա վերցնում ենք պատառաքաղը։ Իդեպ մենք կարող ենք մեր միքսերը միացնել։ Այո, իհարկե, մեր հեռուստադիտողները սովոր են։ Մի քիչ գլուխները տանում ենք, բայց շատ բարձր չի ձայնը դնում, այնպես որ աշտոր։ Դա անհրաժեշտ է, որպեսզի մենք ստանանք շատ բեզեի նման, այո, գրեթե, այո։ Ես այստեղ կմիքսերեմ, կհարեմ։ Ես ա կարող եմ թողնել այստեղ։ Սիրելի հեռուստադիտող, շատ քիչ բան է, ճիշտ է, մենք բոլորով երեքով խառնվել ենք, ինչու համար։ Ասեմ, նայev բաց ենք արթեգալու։ Արա գալու պատրաստ ենք։ Այսօր հյուրեր ունենք, հա։ Չէ, դե իրականում ինքը արագ պատրաստվող բան է, ճիշտն ասած, դրա համար որոշեցի, որ բոլորով միասին անենք, որպեսզի դուք էլ ուղակի այնտեղ չնստեք, ես էլ ինձ այստեղ անտեսված չզգամ։ Ճիշտ եմ, չէ՞, մտածեցի։ Եվ վերջապես միասին կատարած աշխատանքը եւ սիրով կատարած, կարծում եմ ամենահամեղն է։ Այո, այո, դուք իրավացի եք։ Ահա։ Սա մի քիչ աղանենք այդտեղ։ Ինչ է կատարվում։ Ուրեմն մենք հիմա պետք է մարեցնենք այս մեր պատմությունը, որը այստեղ դրված է։ Ինքը ես դե պարզ է, որ չեմ կարող նշել, թե որ ֆիրմային բանն եմ վերցրել, բայց կիսա։ Ես այստեղ նեղված պատիտակ հարում եմ սպիտակուցը, դուք զրուցեք, ես հեսա կգա։ Մենք չենք զրուցում, ես ուղակի ներկայացում եմ։ Ասեք ինձնից։ Լավ գործի գրեցի, չէ՞։ Լավ գործի, ասեմ քեզ։ Շատ ճնշում եմ, Ագնես ջան, պետք է։ Ապրեստիկո ջան, դու իմանաս աշխատանքը։ Ինչ կա մեր սպիտակուցից։ Շուտով, շուտով։ Ահա, տեսեք, մանր-մանր պետք է կտրտենք, տեսել եք Երևանից ինչ խոսում եմ, ասում եմ մանր-մանր, ոնց որ թե, բայց քանի որ մեր հացերն էլ են փոքր, պետք է ուղակի ես սա երևի թե տանեմ են կողմ։ Ստացվում է լցոնած հաց։ Այո, ստացվում է լցոնած։ Նաև եւ պաներով, այո։ Լցոնած հաց։ Պանիր նույնպես կա, Ագնես։ Չէ, այստեղ պանիր չկա։ Մի հատ անեկդոտ կա, դա հիշեցի։ Եթերային անեկդոտ է։ Ոչ այդքան, բայց կարելի է եթերում իր դերում։ Եթե աշխատանքից մեջ չեր անի, չէ, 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 չէ։ Հա, դե լավ, չեմ պատմի, վախեցա աշխատանքը կորցնելուց, բայց կհիշեցնեք հետո եթերում։ Բայց այդքան էլ կրիմինալ ինչ որ բան չի, բայց ամեն դեպքում լավ։ Չեք ուզում, չեմ պատմի, այ մարդ։ Ուզում ենք, այնպես չի, որ չենք ուզում։
ուրեմն սա կտրտում ենք, որպեսզի հացերը, այս նախապես արդեն իսկ դատարկված հացերը լցոնենք այս պատմություն, ես ինչ եմ վերցնում մի քիչ այս տարբերակը, որովհետև համը, մի տեսակ այդ ապխտած համը տալիս է ձվին եւ Դավա, շեֆ։ Անտիշ, չէ՞։ Գենիալն է, գենիալն է։ Տեսեք ինչ, ես անկեղծ ասած չէի սպասում, որ այսքան լավ կստացվի, չէ՞ լուրջ եմ ասում։ Ամենայն անկեղծությամբ։ Պաստորեն արդարացրի սպասումները։ Այ շատ լավ, շատ լավ է սա։ Մենք կարող ենք նաև ինչ-որ բան թխել հիմա ձեռի հետ։ Թխելը չգիտեմ, բայց ես ուզում եմ սուրճ պատրաստել, եթե կարելի է։ Հիանալի կլինի ուղղակի։ Հիմա միացնեմ գազ օջախը, սա տեղափոխում եմ այս կողմ։ Դա դերևս մեզ անհրաժեշտ չի, ինչ արեցինք սիրելի հեռուստադիտող, արեցինք հետևյալը, մանր կտրտեցինք, սպիտակուցը հարեցինք, դեղնուցը թողեցինք, հիմա կպատրաստենք սուրճը, որ այս ամենի հետ ինչ-որ կապ չունի, որևէ կապ չունի, սուրճը խմենք, որ ավելի համեղ պատրաստենք, սուրճը խմենք, որ ավելի փոքր ապնենք, մյուս հետ կապակցված է, բայց մինչ այդ հարգելի հեռուստադիտողներ, գովաստ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր շատ ուրախ առաջին ծրագիրը։ ՀԱԹՎ-ի ուղիղ եթերում շարունակվում է առաջին ծրագիրը, սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ եւ եկել է ճիշտ ժամանակը, որպեսզի սիրով ներկայացնենք մեր գործընկերոջը։ Այո, մեր հաղորդման գործընկերն է AMG Group-ը, որը ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր, երկու տեսակի կարմրեցնող եւ սովորական 20% յուղայնությամբ եւ 40% պրոտեինացված, վիտամինացված։ Պատվերներ գրանցելու եւ մեծածախ գնումների համար զանգահարեք 091 61 66 65 հեռախոսահամարով։ Սայլասեցինք։ Հետո մնում է, որ տեսնենք, թե Ագնեսը ինչ աշխատանք է կատարել եւ որ փուլին է ասել։ Վերադարձավ Ագնեսը Խոհանոց, դուք գիտեք, առավոտից երկու խոհանոցում է Ագնեսը, ոչ հարգելի հեռուստադիտողներ։ Հենց գալիս ենք տաղավար, ինքը գնում է, չգիտեմ ուր է գնում, հիմա տեսնենք ուր է գնացել Ագնես։ Այո, ես գնացել էի կանաչի հավաքելու, քանի որ ներքևը կանաչի եմ ցանել, որ մենք մշտապես թարմ կանաչի ունենանք, գնացի դեռ համապատասխան վիճակին չէր հասել, բայց ձեր օգնությամբ, աղջիկներ, մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է, ես կարծում եմ լուրերից հետո մենք կսկսենք արդեն պատրաստել, որպեսզի ժամանակը… Վերջնական արդյունքը ցույց տանք, այսինքն մեզ հետո անհրաժեշտ է լինելու մի 10 րոպե, մինչ վերջնական արդյունքին հասնելը, բայց մենք մինչ դա կարող ենք կունջութը տապակել, դրա համար… Հիմա ինչ ուզում ես կանք էլի, Ագնես ջան… Հա, բայց որ դուք էստեղ եք, ինքան լավ է անցնում… Ջան, դու գնա, ես գնամ ջուր բերեմ սուրճի… Լավ… Ահա, մենք հիմա կարող ենք սկսել մեր կունջութի տապակման արարողություն… Չէ, առանց ձո, նո… Հա, չենք տապակում ուրեմն… Բովում ենք, այսպես ասած։ Բովում ենք, հա։ Հասկանալի։ Որտեվ տապակելը սովորաբար լինում է ձեթով, բայց ասացի դուք հո տարբերակ ունեք։ Դե լավ, լավ, ոչինչ, հիմա թողնենք թող տաքանա մի քիչ։ Այսինքն գույնը պետք է փոխի, գույնը անպայման պետք է փոխի։ Հիմա ես կարող եմ սկսել արդեն լցոնելու process-ը, ուզում եմ հասկանալ։ Տիգրան, սկսեմ արդյոք լցոնելու process-ը, թե թողնենք լուրերից հետո լցոնենք։ Անին այստեղ ֆոկուսները ցույց տալիս Ագնես։ Բայ խնդրում եմ, մի հատ Անին ցույց տվեք էլի։ Մի հատ ինքը մտածում է չի երևում։ Անի։ Տեսեք ինչ զոհողությունների է գնում Անին, որպեսզի մեզ սուրճ խմենք։ Մենք սուրճ խմենք, այո։ Հիանալի է, մենք կարող ենք արդեն կունջուտ, ոչ ամբողջությամբ։ Ես արդեն վախեցել եմ։ Լրիվ, մեզ լիովին բավականեցնում է այդ ամենը։ Հերիքա այսքան։ Այո, այո, այո։ Մա ինչ ենք անում, անում ենք հետևյալը։ Վերցնում ենք այս մեր արդեն իսկ Տիգրանը ասում է, որ այս փայլաթուղթը խանգարում է մեզ։ Ա, չէ, այս ձունը է խանգարում մեզ։ Ես հիմա շատ արագ այս ձվի հարցերը կլծեմ, Տիգրան։ Վերցնում ենք մեր արդեն իսկ այս մաքրված հացիկները։ Նայեք, այն մեծ կնոջ նման անընդհատ խոսում եմ, թե ինչ ենք անում, բայց դե թերևս այդպես է պետք անել, այդպես է պետք անընդհատ շփվել եթերում։ Այո, մանրամասն բացատրենք, ասի հեռուստադիտողն է իմանա, թե որը որից հետո է Ագնեսը, որ քի ճիշտ։ Վերցնում ենք մեկ գթալ
մեկ գտալ։ Սպիտակուց, սպիտակուց։ Հարած, ես կասեի, հարած սպիտակուց։ Անզուգական հարած, մեր անին եմ պեսա հարել այս սպիտակուցը, բայց գիտես ինչ կարող ենք անել, որպեսզի ավելի հեշտ լինի, չբարդացնենք ամեն ինչ, մենք կարող ենք սա դատարկել այդ սպիտակուցի մեջ, խառնենք, իհարկե, մեկ հա այստեղ էլ պիտի խառնվի, ավելի լավ է այդպես անենք, սա իմպրովիզացիա է, չգիտեմ ինչպես կստացվի, խնդրում եմ խիստ չդատել, ինչպես որ կստացվի, եթե այլի կունջուտը չմեղադրելին, որովհետև բարի, ես նկատի ունենա, ես միշտ այրում եմ, որովհետև ես միշտ այրում եմ այո, այրելը բարձ արելը նկատին է, այնքան լավ ես հարել դու ես սպիտակուցը, ահա այն որ ասում եմ մարդու ձեռը չի գնում, որ որևէ բան անի, դնես ու նայես, չուտես ժղում ես նայես, ահա մենք խառնեցինք, քանի որ հարգելի հեռուստադիտողներ, ինչպես հասկացաք, սուրճը չկարողացա պատրաստել, որովհետև մեր հյուրը արդեն եկել էր տաղավարում ամոթեր չէ սպասեցնելը, դրա համար ես հիմա կպատրաստեմ, սուրճ կվայելենք, կարծում եմ դուք էլ կարող եք այս պահին մեզ հետ հավասար սրճել, ինչքան շատով սրճենք, այնքան լավ, չէ՞, այո, հետաքրքիր, կարծում եմ հիմա էլ լուրերի ծնկծնկոցն է գալիս, մինչ սուրճը կբարձրանա, այո, մի տեսա կախարդական ձայն է այս լուրերից, կախարդական, հեքիաթայի, հեքիաթայի, տեղափոխում ենք հեքիաթի մեջ, մոխրոտի 12-ի ձայներն են, չէ՞, այս պահին առաջարկում ենք, կարողա դդում դառնա այս հացը, չէ՞, կհասցնենք, ապա-ապանի, հասցնենք, դիտում ենք այս հրատվականը, որից հետո վերադառնում եւ շարունակում առաջին ծրագիրը, օպա. Իմ ամենասիրելի երգերից տեսահոլովակներից վայելեցինք Հայկո Սիրո Հավերժ Քաղաք, կարծում եմ չկա ավելի լավ խոստովանություն, քան Հայկոսքերը դեպի Երևանը, որն ներկայացված է հենց այս երգում, եւ թե երաժշտությունն է շատ համապատասխան, եւ թե տեսահոլովակը, հատկապես հետեւյալ տողերը միշտ ասում եմ սրա մասին, հիմա էլ կասեմ, Երևան, դու լավ ընկերս ես, այդ խոսքերը, չգիտեմ, այդ խոսքերը տակ շատ բաներ կան, անի Երևան ընկերս ես, այո։ Իսկ այս պայն հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերոջ մասին պետք է հիշենք, մեր լավ գործընկերոջ մասին, մեր հիանալի գործընկերոջ մասին, մեր փայլուն գործընկերոջ մասին, մեր հրաշ գործընկերոջ մասին, մեր գեղեցիկ գործընկերոջ մասին, մեր տպավորիչ գործընկերոջ մասին, այո, հարգելի հեռուստադիտողներ, այս խոսքերը հենց այնպես չէին ասված, մեր հաղորդման գործընկերն է Վիվալդի հոլը, մեր քաղաքի առաջին եւ լավագույն հոլը, որը բացվել է 2012 թվականի վերջին, այստեղ դրական էներգետիկայով լուսավոր ընդարձակ սրահ է, պրոֆեսիոնալ բեմ եւ ակուստիկա, շքեղ լուսաձայնային էֆեկտներ, բարձրակարգ սպասարկում, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց և տաղանդավոր երաժիշներից բաղկացած բացառիկ բենդ։ Այս տասնամյակի ընթացքում Վիվալդի հոլում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել, նշվել են հարյուրավոր ծնունդներ, կնունքներ, կորպորատիվներ և այլ ուրախառիթներ։ Սրահի բակում կա ընդարձակ ավտոկայանատեղի, ինչպես նաև դրսում ձաքսի և տորթի կտրման արարողության հնարավորություն։ Վիվալդի հոլում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական և յուրովի մոտեցում։ Այստեղից բոլորը հեռանում են բարձր տրամադրությամբ նորից վերադառնալու ակնկալիքով։ Վիվալդի հոլ, երազանքից իրականություն։ Հասե Ազատության 24 կոտրակ 44, հեռախոսահամար 091-902, 777, 091-904, 777։ Ահա այսպես գեղեցիկ եւ տպավորիչ կերպով ներկայացրեցինք մեր գործընկերոջը, սիրելի հեռուստատիտողներ, եւ ժամանակն է եկել, որպեսզի տեղափոխվենք խոհանոց եւ տեսնենք, թե ինչ փուլում է գտնվում մեր նախաճաշը։ Ագնես, այո, մեր նախաճաշը գտնվում է հիանալի փուլում, մեր նախաճաշը արդեն իսկ տեղադրել ենք ջեռոց, բայց քանի որ ցույց չտվեցի, թե այսինքն ցույց տալու բան էլ չկար, բայց քանի որ ինքը շատ սիրուն էր այդ պրոցեսը, որոշեցի մեկ նմուշ պահել հատուկ մեր հեռուստադիտողի համար, որպեսզի արդեն իսկ նմուշը տեղադրենք, բայց նրա հետ անելու գործողություն դեռ ունենք, այն ինչ որ հիմա ջեռոցում է, ես հիմա սա արագ փայլաթիթեղի օգնությամբ, ահա, բայց լավ փայլաթիթեղը առանձնապես շատ չի ճրճրում, որը եթերներում միշտ խառնվում է, ինչ արեցինք, ուրեմն մեր հացի մեջ տեղադրեցինք ձուն եւ վիճինան, փակում ենք նրան, փաթաթում ենք սիրուն-սիրուն, ահա, օպա, ընդհանրապես այսքան, վերջ, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվում, հիմա մենք կբերենք
Մենք չէ, ես, հա, դուք չեք գալիս ոնց որ ողնության։ Եթե ուզում եք, եկեք, եթե հետաքրքիր է ձեզ պրոցեսը։ Գալիս եմ պատմություն պատմեմ։ Այ հիմա Վիչինան խոզապուխտ ասա Ագնես, որ մայրիկդ հետո չբարկանա քեզ վրա, իդեպ իմ մայրիկն էլ շատ խիստ քննադատ է։ Մի անգամ եթերում անդադար ասում էի պոպոկ, պոպոկ, մեկ էլ հաղորդագրություն SMS, պոպոկ չի աղջիկ ջան, անկուզա։ Այնպես որ բայց ես ունեմ նաև դրա պատասխանը։ Խոհանոցում մենք օգտագործում ենք այն բառերը, որոնք օգտագործում են բոլոր հեռուստադիտողները իրենց խոհանոցներում։ Միանշանակալի։ Այնպես որ մենք գտնվում ենք գրեթե տան, այնպես որ բանը այստեղ ստացվել։ Ես հեռախոսս չբերեցի, որ նկարեմ։ Հետո նայեք ինքը։ Դա նայ կտրասն է։ Բա տեսնում ես ինչ ընտիր ա եղել։ Հա, մայ եփել է։ Մեջը եփել է, ըհը, այստեղ։ Գիտեք ինչ անենք։ Եկեք մի քանի րոպեով սա էլ տեղադրենք, որտեղ քանի։ Սա կարող ենք հենց այսպես էլ տեղադրել։ Հա, այնտեղ հնչյունային ռեժիսորը, մի խոսքով 8 հոգի, հա, ոնց հասկան, որ 8-րդն էլ տեղում լինի։ Ես առաջարկում եմ օգնեք ինձ, բացենք այս պատմությունները, բոլորը։ Ինչ համար դեռ հանելու։ Իսկ քանի րոպե մնաց որտեղ։ Քանի րոպե, մոտ 10 րոպե։ Մոտ 10 րոպե։ 200 աստիճանում տակացնում ենք հարգելի հեռուստադիտողներ, ջերոցը։ Ես մի քիչ քչացրեցի, ճիշտն ասած, մոտ կարելի։ Սկսում, այ հետո երբ որ տեղադրում ենք, իջացնում ենք 180 աստիճան, արդեն հացի մեջ տեղադրված է կտրատած խոզապուխտը, որը սպիտակուցի մեջ ենք, այսպես շախախել նախապես։ Անզուգական հարված, այո, նմանը չունեցող, ես կարծում եմ։ Աննախադեպ։ Բայց տեսեք ժամացույցս բանալիվում։ Եվ եղունգների լակն է շատ գեղեցիկ երևում, այնպես որ միշտ տարբեր հետաքրքիր գույներ կարող ես անել։ Միայն դրա համար արժե։ Ես իդեպ շատ սիրում եմ այսպես դասական մատնահարդարում։ French, ֆրանսուսկի։ Հա, եւ սիրում եմ պաստելային տոներ, երբեք իմ մատերը չես տեսնի վառ գույներով։ Փոխարենը իմ մատերը կարելի է տեսնել վառ գույներով, այս մեկը չես։ Այս մեկը կոտրվել էր, դրա համար չի ցուցադրում արգելի հեռուստադիտողներ, բայց այսօր խոստանում եմ գնալու եմ վերջապես մատնահարդարի եւ սխալը շտկենք։ Ահա, մենք դեռ ունենք ժամանակ, մենք դեռ ունենք process այստեղ կատարելու։ Ինչ ենք անում, անում ենք հետեւյալը։ Ես գտալ եի դրել, բայց կորցրեցի։ Աննա գտա, հեսա, չեմ կորցրել, դրել եի այնտեղ մյուս կտրտելու։ Ոչ լավ, միտեղ դրել բան։ Տախտակի վրա։ Ես մոռացա զգուշացնել մեր սիրելի Անին, որ ձվի դեղնուցը պետք է այնպես հանենք, որ ինքը այսպես մնա, չողզվի, ամբողջական պետք է մնա, այո։ Բայց ոչինչ, ի՞նչ խնդիր, որևէ խնդիր չկա, ահա։ Սա տեղադրում է։ Մոտիկ պլանով ավելի ցուցադրենք, որպես հեռուստադիտողները տեսնեն։ Ահա, այսպես սիրելի ռեժիսոր, հենց այսպես կարելի է ցուցադրել։ Ագնեսը փորձում է։ Փորձում է։ Դեղնուցը ուղակի պարզապես հավաքել։ Վերջ, այլևս կարելի չցուցադրել։ Այս մեկն էլ ոչինչ կարելի է, բայց արդեն էլ խորուրդ չեմ տալիս, որովհետև մենք այլևս մնացածը լղոզված տարբերակում է։ Հա, դե ոչինչ, լավ հիմա։ Ոչինչ։ Իհարկե։ Ничего страшного։ Որից հետո այս ամենից հետո աղ ավելացրել ենք։ Ես աղ մի քիչ ավելացրել եմ սպիտակուցի մեջ, որը դու անզուգական կերպով հարել ես, բայց կարելի է մի քիչ էլ ավելացնել, որովհետեւ դեռ չէ երևի։ Այո, ես վախեցած։ Պատխունցով ավելացնեմ։ Ես այսպես աչքուչապ տարբերակով եմ ասում, քնտրեմ։ Անպայման։ Այնուհետև ավելացնում ենք աչքաչապով, պատխունցով, այս դեպքում անի պատխունցով։ Սա ամենալավ տարբերակն է, ամենաճիշտը այս տարբերակով է ստացվում։ Առաջարկում եմ նաև այդ նույն տարբերակով սև բղբե։ Իսկ քունջուտը երբ պետք է։ Եվ անզուգական տապակված քունջուտը։ Ասեք, Դիանա Խերանյանի ձեռքով, այո։ Ով կսպասեր։ Իհարկե քունջուտն էլ պետք է ավելացնենք այստեղ։ Դիանան եթերից հետո նեղացած գնալու է տուն։ Ոչ, Անի ջան, ինչու։ Քունջուտը տապակում ենք այնքան, տեսեք, իսկապես շատ գեղեցիկ է տապակել, ամեն մեկը չի որ կարող։ Հավասարաչափ։ Այսքան սովորացնում ենք, մնում էր այսքան սովորեցնելուց հետո չտապակել գեղեցիկ։ Ես էլ անեմ, հա, այս քունջուտից միշտ։ Բայց երևի այսպես անեմ, որ ժամացույցս էլ լավ։ Ժամացույցը կրոպնի։ Հա, էլի, որովհետև իմն էլ քարակտեր հետ։ Ահա, փայլատիտը, կոնը ոսկեգույն ինչ որ բաներ էլ ունի, հա, վրան ոնց նկատեց։ Ոսկեգույն եւ արծաթագույն համադրած է երկու գույնը։ Գինը ինչ հետաքրքիր բան է, չէ՞։ Ինչքան ուզում ես արթեր ունենաս, չգիտեմ, ինչ երբ որ մտնում ես արթերի խանութ, այստեղ մի բան անջատվում է, չէ՞, սկսում ես էլի ընտրել, չէ՞։ Ինքնա դիաբետումը տիրոք է դա։ Եվ ոչ միայն արթերի, ես կասեմ նաև հագուստի, նույնը։ Դարապես
Շոպոգոլիզմ թող չլինի, բայց շոպինգը շատ օգնում է նաև դրամատուրգիայի հանգստացնելուն, դրամատուրգիան բարձրացնելուն։ Սա նորից տեղադրել են ջեռոցում։ Այո, ջեռոց ենք տեղադրում, արդեն պետք չի նրան փակել, որովհետև իրենք արդեն փակելու կարիք այլևս չունեն։ Պետք է կարմերի։ Եվս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, թե ինչ ենք այսօր արել։ Հարգելի հեռուստադիտողներ, Ագնեսան հայտարարել է այսպես հավկիթի ձվի շափատ եւ յուրաքանչյուր օր որևէ հետաքրքիր բան պատրաստում է ձվով։ Այսօրվա նախաճաշի համար մեզ նորից բնականաբար անհրաժեշտ է ձուր, այսպիսի գեղեցիկ փոքրիկ հացիկներ, կլոր, քունջուտ, խոզապուխտ կամ ցականցած երշիկի տեսականի, աղ, սև պղպեղ եւ կարծես թե այսքանը։ Բացում ենք շատ զգուշությամբ կափարիչը, կափարիչ ենք սարքում հացին, այդտեղ ավելացնում ենք նախ ձուն եւ սպիտակուցը, դեղնուցը ձվի սպիտակուցը առանձնացնում ենք, ես մի փոքր սխալ եմ արել, դեղնուցը պետք է ամբողջական լինի, այնպես ենք անում, որ չլեղոզվի, այսպես լուծվի։ Սպիտակուցը բեզեանման զանգված ենք սարքում, ավելացնում ենք կտրատած խոզապուխտը, հետո հացերի մեջ ավելացնում ենք, տեղադրում ենք ջեռոցում մոտավորապես 10 րոպե, ինչպես նշեց Ագնեսան, և հետո հա, իդեպ փայլատիտեղի մասին չենք որանում, փաթաթում ենք, նոր ենք տեղադրում, վերջում ավելացնում ենք այսպես դեղնուցները, տապակում ենք քունջուտը, այնպես հիասքանչ տապակում ենք քունջուտը, ավելացնում աղ, սև պղպեղ, մի խոսքով երևի 5 րոպե այս տարբերակով։ Այո, Եվ պատահական չի, որ այսօր այդպես դասական ենք հագնվել կոստյումային տարբերակով, այս կարող եք առավոտյան ընդամենը 15 րոպե շուտ արթնանալ, մենք պարզ է, որ եթերի համար մի քիչ ավելի ձգեցինք ժամանակը, բայց սա շատ արագ պատրաստվող է, տեսեք որևէ մեկս որևէ բան վնասվածք չենք ստացել, ամեն ինչ նորմալ է, մի քիչ այդպես սև պղպեղ է, բայց որևէ խնդիր չկա։ Եթե այդպես նայենք, այստեղ մի քիչ էլ ձու կա, այն հետևը ձվի դեղնուց, բայց դե ամեն ինչ փողարկված է եւ շատ լավ է։ Որում ենք մենք նախաճաշով, իսկ այս բանին ինչ տեղադրելը ջեռոց, այսինքն կտեղադրենք այս ընթացքում գովաստ կդիտենք։ Չէ, պարտադիր է հաճույքով, հաճույքով։ Գովաստներ եթերում։ Նրանք գովաստ կարելի է ընթացքում նայել։ Նորից եթերում ենք, հարգելի հեռուստադիտողներ, սիրով ներկայացնում ենք մեր հաղորդման գործընկերոջը, դուք արդեն շատ լավ գիտեք, թե ինչ է անհրաժեշտ, որպիսի ձկները համեղ լինեն։ Ինչ է անհրաժեշտ։ Համեղ կեր է անհրաժեշտ։ Իսկ այդ համեղ կերը առաջարկում է մեր հաղորդման գործընկերը AMG Group-ը, հարգելի հեռուստադիտողներ, ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր։ Երկու տեսակի դեպ՝ կարմրեցնող եւ սովորական, 20% յուղայնությամբ, 40% պրոտեինացված, վիտամինացված։ Պատվերներ գրանցելի եւ մեծածախ գնումների համար կարող զանգահարել 091 61 66 65 հեռախոսահամարով, շատ հիշվող հեռախոսահամար է, այնպես որ ֆիքսում ենք, նույնիսկ կարող եք անգիր անել 61 66 65 եւ իհարկե զանգահարել, պատվեր ներգրացել, հարգելի հեռուստադիտողներ։ Իսկ հիմա արդեն մենք կտեղափոխվենք խոհանոց, վերջնական կցուցադրենք նախաճաշը այսօրվա, որը պատրաստել է մեր շատ սիրելի Ագնեսա Շահնազարյանը, վերջում էլ բնականաբար կվայելենք։ Այո, որը որ շուտով կուտենք։ Իմ շատ սիրելի Անին եւ Ձիանան, ասացին են ինչ որ պետք էր ասել։ Այո, մեր նախաճաշը արդեն իսկ պատրաստ է, ապսեները ասեմ ավելին, արդեն իսկ դրված են ըստ նախասիրության, սև եւ սպիտակ, բայց տանը կարող ենք այս պատմությունները չանել։ Այո, զարդարել է Ագնեսը, բայց մի րոպե, սա էլ է դրա համար արված են, որ դերմատուցման համար, այսպես շատ գեղագիտորեն ես մոտենում, սա ամեն ինչ անում եմ, գիտես Անի ջան, ինչի համար, ինչի համար կներեք, իսկ ինչի համար։ Մենք ոնց էինք պայմանավորվել, որ ես էլ լավ ստացի։ Ահա, Վիվալդի ճաշարանքում պետք է ներառենք, շատ լավ։ Հիմա բերում ենք մեր այդ փոքրիկ, չգիտեմ անունը ինչ դնեմ, ինչ դնենք, եկեք անուն դնենք, հա սրան։ Բրդուճիկ, չգիտեմ։ Ահա, ահա, ահա։ Դու երեք շատ էիր ասում փքաբլիթ, փքաբլիթ։ Արի, այսօր անդնենք ձվով փքաբլիթ։ Այո, ձվով փքաբլիթ։ Խնդրեմ, ճա խոշալի։ Տեսքունի ես առաջարկում եմ։ Տեսքը ոնց որ առանձնապես լավը չի։ Չէ, շատ լավ է։ Պայմանավորվածությունը ուժի մեջ է։ Պետք ասենք, որ շատ լավն է։ Մանավանդ սա մի փոքր ճմրթվել է։ Սա։ Տեսեք ոնց է եղել միջուկը, մի հատ նայեք։ Ես ուղղեցի։ Նայեմ նկարահան եմ։ Տեսա նկարահանման համար, շնորհակալություն ենք հայտնում մեր սիրելի Անին։ Առանցին ենք, պաստորեն։
De ես այդպես ուղակի դրեցի, որպեսզի տեսքը շատ ավելի երևա, եթերային լինի։ Տեսեք, ձուն ամբողջությամբ, ամբողջությամբ։ Ես հիմա փորձեմ իրեն բացել, ամբողջությամբ ձուն եփել է։ Դե, բնականաբար պետք է եփեր, մոտ 15 րոպե մնացել է ջեռոցում միասին, եթե հաշվարկենք։ Նայեք ինչ լավն է, մի րոպե, մի հատ, մի րոպե, մի րոպե։ Ահա։ Ուֆ, շատ շատ լավ զայն է գալիս, այո, ինձ պատ ուտելու ես, ուզում եմ ասել տաք է։ Վարվես։ Ուզում եմ ասել Ագնեսա ջան, քեզ տեսած բահի։ Պետք չի, պետք չի վարվել։ Ամենադժվար աշխատանք այս փայլաթիթեղից առանձնացնելն է։ Եվ ամենալավը որն է, որ մենք կարող ենք իրեն ուղակի, այսպես մատերով վերցնել եւ ուտել, առանց ձևականությունների հետեւից ընկնելու։ Եվ որը որ չի թափի, կարևորը որ պատրաստված է սիրով Ագնեսայի կողմից։ Այո։ Ես այստեղ նաև կտրտել եմ վարունգիկներ փոքրիկ, որը կարող ենք ընթացքում նաև, կարող ենք ինչու ոչ, նաև այստեղ տեղադրել վարունգները, լոլիկել, ըստ նախասիրության մի խոսքով։ Իսկ այս ախտորը ինչի հիմա տեսնում եք, որ այստեղ դրված է, Անի, ես եկա, ախտորի հետ կապված շատ կարևոր ինֆորմացիա կա, բաց չթողնեմ, ըհը, տես ախտորը եմ կտրտել, մաքրել, դրել այստեղ, ինչի համար դրած կլինեմ ըստ ձեզ։ Որպեսի բույրը տարածվի եւ չհիվանդանանք։ Ձեր տարբերակը, չգիտեմ։ Ես կարծում եմ զարդարանքի համան է դրել, որը որ այդքան էլ գեղեցիկ չի։ Գեղեցիկ չի, իսկ ինձ թվաց շատ գեղեցիկ է։ Գեղեցիկ չի, շատ անկեղծ է։ Ոչ թե զարդարանքի համար, այլ որ գույն ունենանք, որովհետև գույնը փոխելու համար համադրել է պետք չէ գույները։ Ճիշտն ասած, ուզում եի կտրեմ մեջտեղից մի ամբողջ գլուխ սխտոր, դա շատ գեղեցիկ է նայվում։ Ուղղակի ճիշտն ասած խնայել, այո, խնայել, որովհետև մենք մի օր կսարքենք այնպիսի ուտեստ, որտեղ պետք է գալու սխտորը այդպես կիսակ ջեռոցում դրած, դրա համար հիմա չօգտագործեցի, որոշեցի այս տարբերակը։ Իսկ այնտեղ էլ որևէ խոտիկ չեն օգտագործում։ Այնտեղ կարող ենք ուտելու ընթացքում այս խոտիկը շատ հեշտ չի բացվում։ Շատ հեշտ բացել այս պատմությունը, խոտիկը դնել այստեղ, պոմիդոր մի կտոր դնել։ Բայց այսպես ավելի լավ ստացի գեղեցիկ։ Վերջ, այս տարբերակը եւս կարող ենք օգտագործել։ Դե սա եփած համով չէր լինի պոմիդորը, դրա համար լոլիկը, դրա համար որոշեցի, որ վերջում այսպես կարող ենք։ Մի խոսքով, ինչպես որ ցանկանում ենք, այնպես էլ կարող եք մատուցել եւ ուտել հագել հերոստատիտողներ, ամենակարևորը հեշտ արագ պատրաստող, համեղ կշտացնող նախաճաշ, նախաճաշը կարևոր է, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ ամբողջ օրվա ընթացքում դես տատիկը ասել, որ պահի էլի, պահի։ Մանավանդ թե ձուն չէ, շատ կշտացնող է։ Այո, եւ կարծում եմ սա այն տարբերակներից է, որ կպահի, եւ խունջուտը ամենակարևորներից է, որը իր մեջ պարունակում է բավականին շատ վիտամին, կալցի, եթե չեմ սխալվում։ Սելֆի անենք։ Այս տեսար Անին ինչ եղավ։ Պոնչո Արեցյան ջան։ Պոնչո։ Օփս ենք ասում։ Պոնչի հիշացրեց, որ ես չպետք է ուտեմ նախաճաշը։ Չէ, նախաճաշը չէ։ Ժպիտ։ Շատ գեղեցիկ է։ Դու արագ նստել ես, դժվար կլիներ մի հեռախոս էլ դու վերցնեիր, նկարել չեմ հասկանում։ Դու դեռ ցալած անստել։ Այ քեզ բան։ Կարծես թե մեր եթերաժամը մոտեցավ իրավարտին, հարգելի հեռուստադիտողներ, ահա այս ուրախ համեղն ու տայվել ավարտում ենք մեր այսօրվա առաջին ծրագիրը, իմ բարեմաղթանքը անփոփոխ է, չկրկնես ասածներս, իմ բարեմաղթանքը անփոփոխ է, ես ձեզ մաղթում եմ շատ ճպիտներով, դրական լիցքերով, լավ լուրերով օրվա շարունակություն։ Շնորհակալ ենք, որ երկու ժամ շարունակ մնացիք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ, եւ ցանկանում եմ ձեզ ճպիտներով լի օր, դրական տրամադրություն, եւ սա սեփական խոսքերը չէ, Անի, կարծում եմ, ոչ, ես դա սեփականաշնորհ եմ։ Եվ ամենակարևորը խաղաղությամբ մնացեք, բոլորից սիրում ենք։ Գոնե այդ ասա։ Սպասենք ձեզ վաղը։ Ես ինչ պիտի ասեի, էլ կկրկնվում եմ, աղջիկները ասեցին, բայց ամենակարևորը, որ երբ որ դու կառավարության, օրինակ ես այսօր ինձ հետ այդպես էր, այսօր ես այդպես օրս դասավորվեց, բացասական օր սկսվեց, բայց այդ իմ դրամատրությունը չազդեց որևէ մեկի վրա, որովհետև ես այն անմիջապես փոխեցի, վարորդին շնորհակալություն հայտնեցի, որպես շատ վատ էր իրեն պահել, բայց կարևոր չէ, մտքի մեջ ինչ ասեց, բայց այդ բանը շնորհակալություն հայտնեց։ Հա, բայց իսկապես ներեցի, գիտես, ասեցի, դե մարդ է, կարող է ինքը մեծ մարդ ունի եւ հիմա ինչ որ մեկը պետք էր, որպեսզի ինքը իր բացական էներգիան դուել բարի գտնվի թողների ու թող գնա։ Դե բարի եմ գտնվել, թե չէ հիմա գիտես Պավիլոնում ինչ էր կատարվում։ Բոլորի լավոր ժպտացեք, ժպտացեք, ժպիտը կյանք է, սերը մի խոսքով բոլորի արևոտ, պայծառ, գժական օր մի խոսքով։ Կհանդիպենք վաղը ժամը 10-ից սկսած ATV հեռուստաընկերության առաջին ծրագրի շրջանակներում։ Լավ մնացեք։ Ես մնաց ձեր սանին։